Բաբայի աղջիկ։ Եկաք։ Գալուստի աղջիկ։ Գալուստի։ Լավ քնացաք։ Արտան։ Էդ այդ մեջտեղը բան է, ինչ որ երեխեք, չգիտեմ, ինչ որ քայլ երթ են անում դպրոցական։ Խաչո։ Քնած եք ոնց որ, հա։ Չէ, ես Արտան մեզ սաղից վարսավիրանոց է պետք կռուկնի։ Այն որ ասում ա, անթրաշ, անպլաշ։ Անթրաշ, անպլաշ։ Մեր դնենք մեջը մի հատ տանք սուպեր։ Ով ուր է բա։ Որ էլ չեք տեսել իրեն։ Մեզ։ Հա, խաբար անենք մի հատ։ Էս ուխտ են գնում աստեղից։ Էլ է թմա։ Ինգե ճամփա։ Նեմ ախտեի մեջ։ Դուր այդ չմադան դնենք ստե։ Առել է։ Մեկ, հովոն ուրա, հովոն ուրա։ Ուր ես։ Չէ, էդի կոֆե ենք խմում, հիմա էդ որ, այն որ երեկ նստած էիր խոսում էիր Կոստյանից հետ։ Ատե ենք, Վարդան եկավ, հետո վեշ մեջը դնենք մեջը։ Ակա, եթե գաս դու, եթե դու գաս այդ հասցեի վրայով կտենանք իրար։ Այդ սուպերմարկետը որ մտանք երեկ, կտե ենք։ Լավ, արի լիմանի։ Հա։ Դե մի հատ մեծն ուտել ա վերջ։ Ջուր վերցենք։ Մի հատ հերիք, հա, ջուր։ Մի հատ էլ էսի վերցնեմ, հա։ Որը բռի, ծանր է։ Բայց էդի չի լինի։ Չգիտեմ, ինչ ենք արել, բայց արել ենք։ Հո ենք ոնց որ էդ մեն դեպի նավահանգիստ։ Տանք նրանք ուր հասան։ Նավահանգիստ ոնց որ այն կողմերի վրա է։ Վարդանը որտե՞ղ կայնա։ Մեր ավտոն ծանր է, երևում է հեռվից որ նստած է։ Օ, ես նայես չի գալի, չի գալի։ Ձախ, թե չէ։ Ա, սենց պետք է լինի։ Այսինքն գնացին դե ինչ սիրուն է։ Մենք գնացին դե Ֆրանսիա։ Քաղաքով։ Այս պարկինգի համար գնացին դե Ֆրանսիա եկա։ Ահա, Վարդան, այն նավն է, ես սպասում։ Լավ կլինի, որ եկացած լինի։ Կարող է դաժե ստե լինենք։ Նայ, լրիվ ոնց որ Խանյամ լինենք, բա։ Հա։ Լրիվ։ Լավ, ես պահը։ Արդեն մտանք Մայլեքը։ Քյուչեք են։ Այ մի կարելի է մի ասենք խոսքի որ երկու օր ստե լինես, ասես փողոց փողոց, այդ նայքիր մանգաս լինաս որ փողոց ինչ կա։ Հո, երեկ գիշերը մենք վրացինք։ Ես տեսա դուք Շատ ացել սիրուն էր։ կերաք։ Այո, այո։ Վարդանը վերջում ասում է ֆրի եմ ուզում, ասում ֆրի քեզ որտեղից գտնենք։ Մտել ենք, մտել ենք սուշի տեղ, մի հատ բաց տեղ է էդը։ Մտանք Բայց սուշի էլ վերցիք։ Հա դե վերցից մի հատ էլ ինքն էլ մի բան ծամի։ Մտանք այդ տարօրինակ էր նայում մի քիչ այդ չինացին։ Ես չինացի էր էլի։ Չինացի։ Հա, ասում եմ, եկել է սուշի տեղ, յանի չեմ պահանջում Երեխեք շատ երեխեքին։ են, միտինգ անելով եկել են այդտեղ։ Շոկոլադի գինը բարձրացել է երևի։ Գրիչի գինը բարձրացել է։ Մամի, բամբինո։ Կինդերի գները բարձրացել է երևի։ Արա, շուկա է, հա։ Հա, շուկա կար։ Հա։ Տեսա ինչ շուկա է, պամիդոր բիբար վերցրինք։ Տեսա Օ, ես մեծ հաճույքով բիբար կվերցնեի, սախճան։ Հա, կարելի է։ 5 րոպեից նավահանգիստ ենք։ Էս էլի այ սա կարաբինյատո են, հա, սա ոստիկանությունն է ստե։ Պոլիցիա է։ Էս էս նավա բան է, էսի ծովային պոլիցիան է երևի։ Ահա։ Էս է ծովային պոլիցիան է, Ահա։ որ ծովին մոտիկ է, էլի։ Կարաբինյատո։ Ոստիկանության դեմ մենակ Մենակ իտալացի չկար։ Ոստիկանության մենակ օտարներն են։ Էս ոնց միկրոդաֆնի է եղել, հա։ Երկու րոպեից նավահանգիստ ենք։ Ժամը 10:36 րոպե։ Բայց հիմա մենք պետք է ջոգենք նավը ստեղ է, թե նոր պիտի գա, հա։ Բայց մի հատ նավ տեսանք հեռվից, բայց դա ինչ կապ չունի, որ մի հատ նավ տեսել ենք, այդ կարող ուրիշ տեղ է, հա։ Հեսա պիտի նայենք լտոնսերի մեջ։ Σε 200 μέτρα, στρίψτε αριστερά. Նավի անունը ոնց է։ Չեմ հիշում։ Գիտես, այն է, տես, այն է, այն նավ կայնած անդե մեծ։ Այդ մեկ։ Στρίψτε αριστερά. Երկրորդը, մեզ էլ հետաքրքիր չի, որ հերթով կմտնենք Վարդան ջան, որտեղ որ քանի որ մենք չենք ճամփորդելու, ուշ էլ դուրս գանք նավից, այնքան էլ խնդիր Σε 200 μέτρα, ο προορισμός σας θα βρίσκεται στα δεξιά. Ըստ այդմ, երբ էլ մտնենք նույնն է, որտեղ էլ կայնենք նույնն է։ Ասին յարի մեթակ չենք տեսա քեզի տես։ Բալուս։ Ինչ ասի քեզ թե։ Բա որտեղ են գալու։ Եկ էդ նավն է։ Դե, կոմունիցիա գրած է։ Դե բան է։ Ես Համո ջան, նոր հենց նոր զանգին կլիանտին հարցրեցին, Վարդանին էլ զանգացել Նիկոդիկով։ Ասեց կլիանտին 100 եվրո կտաս, որ այդ կնոպկեն սախմեմ։ Ասեց։ Բայց ով է տվողը։ Լսի, Վարդան զանգեց, չէ, տվիր։ Վсё։ Լսի, բանը, Այդ տղա մի համար հատ չեկին արել ես տոմսը, չէ, Չէ, չեկին արել։ Ներս, պետք է եթանք Այդ բանեմ չեկին արել տոմսը։ Չի թե ես մենակ ավտոյին ա պարզում։ Պետք է, ոնց պետք չի, երևի դե բոլորին ես պետք է խփեն տան, էլի, բալուս, բալուս, նորից բալուս։ Տանես հո։ Էնի ա, չէ, երևի էնի կլինի, էլի։ Հա։ Ես մենք նա շուշ կռվա գնաց։ Եկա տղեկին էլ հարցրեցինք, որ տեսան ձեր ձերով եմ անում, ասի, հեսա կասի Չէ, մենք հարցնում ենք այդ նավն ա, թե պիտի գա այդ նավը։ Թե Էդի կլինի դժվար որ։ Դե բան ոնց պետք չի գա, արդեն։ Դոկումենտները վերցեմ, չէ, ավտոյի։ Անպայման։ Դե արեք, արեք, չեկին անենք եթանք։ Հա։ Արեք, արեք։ Պապայի աղջիկը հիմա պետք է նավը նստի։ Հոգնած ես։ Չէ։ Քնել ենք, հանգստացել ենք։ Այսօր, բայց ես քնել եմ շատ շատ։ Քնել ենք ժամը 11-ից հետո, 12-ի մոտերը, որ հազվադեպ ալվում էլի տենց։ Ինտերնետ չկա, ոչ մի բան ավել։ Չէ, իմ երախսից էի կպել, ինտերնետ ունեի։ Thank you։ Էդի տոմսերն են, ծախում եմ։ Իմը ուր է։ Գնանք, գնանք, դիպլո ծախենք։ Բերեք բան անենք։ Որ էս ով է սոխ, սխտոր կիրը, մեռա ես, խեղդ որ։ Այ դա որ այդ մարդն էր, որ եկավ կայնավ էդի էր։ Ասան չի սխտոր ուտեմ ախպեր։ Բերեք։ Ով է։ Բեր ստե մի հատ բաժանենք, ամեն մեկը թույլ տոմս իր ձեռը պայի։ Հա։ Ես չգիտեմ, երևի մի հատ շոֆեր մտնի, որտեվ չեն թողի, էլի, որ սաղ իր հետ մտնենք։ Այսինքն կանգնած։ Իմը տուր, ուր է իմը։ Իմը տուր, ես ու դու ավտոյով կմտնենք։ Փոկեմ, չէ՞ սրանք։ Հա, մի հատ ավտո տուր ինձի։ Չէ, հիմա դրանք։ Մեկ այլ հետ ենք մտնում։ Չես կարա իրար հետ մտնես, Վարդան, մարդիկ առանձին են մտնում։ Էսի Հովիկն է, իմը չի, էսի Հովիկն է։ Սաղի վրա անուն ազգանուն է։ Էսի Համլետն է։ Երկու հատ ավտոն տուր է մեկը հիմա։ Որտեվ ես չեմ պատկերացնում, էլի թողեն։ Համ էլ ձեռ չի տա, մենք բոլորս իրար հետ մտնենք, ավտոն կսի տակ։ Ես կասեմ սենց, արեք, մեկը Բադալյան Արմենուհի։ Հա, մեկը ասես տնես, լսում ես։ Հա։ Սենց տնես, մենք բանա, կաբինա ունենք, բրա, տնես չի որ հազար։ Հա, խոսքը հարցը մտնելու մասին է։ Էսի ես։ Առանցին, առանցին։ Այդ ենք ասում։ Հիմնա բալես։ Բա յոթը լսում եմ։ Հեսա բողոքարկեք։ Լուսո, ես հետ ասեցին բալես։ Այո։ Կաբինա 701։ Էսի պայ։ Եկել է գնացել Վարդան։ Էսի իմ Citroën-ին է։ Տուր։ Իրանք ոնց որ ժամը 9-ն էր, վաղ թելը շուտ։ Ավտոյին է։ Յոթեր մեկը։ Նյաշա։ Որոնը ճանալավորես ինչ է էսի ինչ է։ Էսի ավտոյի, Էսի նավը մտնելուց, էսի կտրելու ա վերջին։ Security card։ Էսի ովոյինն է 999։ Չէ, մերն է 999։ Ովոյինը 7-ն է։ Էսի արդեն Այդպես ոնց կարաս խառնես դու 7 7 7։ Չէ, ամեր ոնց կարող խառնել, ոնց կարող խառնել Citroën-ը 9-ի։ Էսի իրանք վերցնում են, որովհետև ավտոկոլիտո է։ Էսի լավ է ժողովուրդ, երբ որ տոմսի վրա գրած անում Հասիկ էսի քոնն է, բայց ավտոյի համարը, տեսակը գրանցելուց պետք է գալու, որովհետև այնտեղ գրանցման տեղը Հունաստան հարցնում են, «Դու ավտոն ոնց ես բերել»։ Security card։ Մեզ կաբինաներն են, դրա համար շատ է, տոմսերը շատ է։ Անոպար մի հատ էլ 7 7 դիրկոն գլի 6 հատ։ Ոնց ինչ ես կա։ Էդի մուտք երկի տոմսեր ա, որ մեկը մուտք, մեկը Ինչի որ մտար կարող չթողեն ելես։ Կարող է կաբինայի, բայց գրած չի կաբինա։ Կաբինան են մեկ էլ են գրինա, տես գրած է։ Որ մեկ էլ են, նույնը գրած։ Security card։ Հա, Grimaldi, Տես կաբինան, էս Grimaldi Liners։ Լավ, հիմա Վարդան, հաջորդ քայլը։ Եթե մենք տենենք, երբ ենք կարող մտնենք նավը, եթե կարանք ավտոները մտցնենք թողենք, կամ երբ կարանք մտցնենք թողենք։ Ու դուրս ենք գալի, մենք ստե ժամը 11-ն է, մինչև ժամը 1-ը Եկեք այդտեղ գուլյա տանենք։ Կարող իրենք մի քիչ քայլենք մայլենք։ Բայց պիտի զանգենք։ Էս այն աղջկան հարցնենք իրենք որ ժամ իրենք մտնում ներս, որ չետանք նավի մոտ հասնեն։ Էլ որ փորը տենց տրորում ես փորը, ինչ ես ուտելու։ Բազար ունի մոտը։ Գազար ունի։ Ճագարի նման։ Զեյթունով հաց, պանիր կրեմ։ Երեկ մենք հետ գնալուց սուպերից վերցենք, ջուր չունենք մենակ, ասեմ ջուր։ Ջուր վերցել եմ ես, ու ջուրով, քանի հատ, 12 հատ։ Արի ինչ հավեսին եղանակ է։ Դեպի Հունաստանի եղանակն արել։ Հələ ասեմ ավելին։ Քանիսին է հիմա մեքենան մտնելու։ Արա, եթանք մի հատ Հեսա Հեսա բան է, հիմա ասում է կարակ մի քիչ հետո եթակ արդեն։ 10 րոպեից, 10 րոպեից ասեց։ 10 րոպեից ասեց կարակ եթակ։ Բայց ընդ եթալու համար երևի սենց պետք է եթակ։ Ոչ։ Ինչի՞ չէ։ Էնդեց, էնդեց, վատ, ո, այն է։ Գնացի մնդից, ասա մնդեր չէ։ Կանգնենք։ Չէ, վատ բաց չէր։ Կարող է բաց չէր եղավ։ Էսի մեր նավն է, ըստ տիրույթին, հələ կեթանք իրանք երևա։ Այն հետևի, որ պետք է մտնես ներս, փակ է։ Այդ նշանակում է, այս պահից սկսած մենք չենք կարող ներս մտնենք, փակ է։ Էդի քան է չի իջացրել հետևին, ասես գետին, մենք չենք կարող ներս մտնենք։ Եվ շատ անհանգստացնում է ինձ նավի տեսակը։ Ինքը շատ գեղավարի նավ է։ Շատ գեղավարի նավ է, էլի։ Երևում է, երևում է։ Ասեմ իմանաս, համո, էս էս բաներով է էդի։ Պիներով է։ В общем, կեթանք կեթանք։ Մեր հետևորդներից չկա։ Արա, էսի ոնց որ բան լի, լիտայուշի տալեր կա լի, դեմի։ Էս ձուկ կա, է։ Էս ձգեր կա, որ դեմը տալու։ Փորձենք գնանք նավին մոտիկ, գնանք ով ա մեզ թողում դեպի այն կողմ։ Էս դե ոնց տենում եմ Կիպրոսի նման ալել, էսը չոլերով ելել ենք։ Էս էս նայեմ դրա ճամփեն որտեղ է։ Բայց ինձ թվում է այնտեղ էլ որ կայանի լեյնը դե չէին թողում, որ մենք եթանք նավին մոտիկ, քանի որ հələ որ շուտ է։ Ինձ թվում է ժամը 11-ից նոր կսկսեն ներս թողելը, 5 է պակաս։ Վարդան, այն տղերքն էլ են, սաղ ընդ եթացող են։ Բերեք եթանք մոտիկ, հենց բացեն, եթանք, ելենք մեր կաբինը։ Իրանք ուղարկեցին ստե չեկին ելնենք, որ անես չեթանք, ընդ խառնում ենք իրար։ Հիմա չեկին ելնենք, կարանք եթանք արդեն նավակից։ Այն տղերքը կայնած են ընդ որ քեզ ուղարկեն չեկինի սկզբից։ Հա, հետո նոր։ Դե հիմա մեկը պիտի գնանք, տանենք ընդ մեքենան, հա։ Վարդանս մնաց։ Որ եթայիր կհասնեիր Վարդան ջան։ Ես եթա ինձ կհասնեի։ Գրեցիա, Ալբանիա։ Տուրուրուրուրուրի, տուլու, տուլու։ Տուլու, տուլու։ Կապետան Կոլոմբոսը ընդաց գնաց։ Շկիպտերիա կան։ Շկիպտերիա։ Շկիպտե։ Buongiorno, signor. Signore, signorite. Signor, buongiorno. Դեմից գնում է սինյոր Հովիկը։ Սինյորինա Սինյոր 777։ Սինյորինա Արմինեի հետ։ Հավաքվածները, ես աստե, ահա, հունական համարներն եկան Վարդան ջան, ինի ռումինացի, ինի հունացի։ Ուրեմն ճիշտ ենք եկել։ Ստե բացեն, ստեից։ Γεια σας, παιδιά. Επιτέλους βρήκαμε Έλληνες. Επιτέλους μιλάμε ελληνικά. Παιδιά, αυτή... Κοίτα κορίτσι μου αυτό. Είναι 19. Το πουλάει, παιδιά. Αν θέλετε το αγοράσετε. Είναι και 18. Ρε, ίδιο. Δεν έχει καθόλου. Δηλαδή, μιλάμε. Ναι. Καλό παιδί. Κλειστό είναι. Ναι, περίμενε. Hamlet. Hamlet με H. Με αλφα. H αλφα. Πάνω. Ναι. Α. Αυτό είναι. Θα σε δεις κάποια στιγμή. Οκ, θα περιμένουμε. Στην πορεία. Χαιρετισμούς, χαιρετισμούς στην οικογένεια. Είναι πολύ καλά παιδιά. Έχουν κάνει ταξίδι σαν και εμάς. Τι βλογιάκι έχεις κάνει παλιά? Βλογκάκια τα έχουμε τώρα για εμάς κυρίως, θα δούμε αν θα τα Και εμείς για εμάς κάνουμε, τι νομίζεις? Έτσι κάναμε από την αρχή και μετά. Α, έχεις και GoPro. Κυρίως, έχουμε ένα ντρονάκι. Και αυτό Έχω έτσι, και εγώ ντρονάκι, έχω 360. Μια χαρά. Αλλά επειδή δεν προλαβαίνεις να κάνεις μοντάζ, δεν κάνεις σε διάφορα μηχανήματα. Θέλει να γυρίσεις και μετά να κάτσεις μια, δύο, τρεις μέρες και να στρώσεις τι έχεις. Γιατί εμείς τώρα έχουμε γεμίσει ήδη 2 SD. Καλά, από αυτά έχω. Πια 200 GB plus. Έχω στην πλάτη μου 10-250. Άστα να πάνε. Αυτό, φίλος. Αυτά. Վարդան ջան, ես չանդակից վերցրել։ Ֆուրերը համարյա մեջ է։ Շուտ ենք հասնում, դու ես կոպեկ էլ տեղ չի մնացել։ Վարդանի կասը։ Առ Վարդան ջան։ Չէ, շուտ։ Շոկ է, հա։ Հա, շատ շոկ է։ 23 է ավտոյի մեջ։ Ասում 20 րոպե ունեք հələ։ Յա։ Ո՞վ ասում։ Իջնենք 20 րոպե։ 20 րոպե ունենք, մինչև բաները, գրուզավիկները մտնեն, նոր հետո մենք։ Սիմից ֆուրեն են մտնում։ Անց 15 է։ 20 պակաս շարժվենք։ Մուտիլկաները այդ կոպիտ բանի մեջ լից, որտեվ այդ սուպերմարկետի ցելոֆանը Հա, այդ եմ անում։ Շատ բարակ է, այդ իմ աղջիկ շատ բարակ է այդ ցելոֆանը։ Փոխենք էլի այդ բաները, տոպրակները այդ դրանց մեջ, այս դրա մեջ լի։ Էնի թեթև է, էսի է ծանրը Համլետ։ Եթե թեթև է, ոչինչ, այդ ջուրը, մուրը ծանր է, կարող պոկի բանը, ճղի։ Գցենք սրա մեջը, մար, ջրերը։ Որ ջրի պրոբկեն կարող ճղի, այնքան բարակ է այդ ցելոֆանը, Էսի ռիմա մորքուրինն է։ Հələ նայ ոնց է թարմը մնացել։ Թարմ է մնացել։ Ասում է, պես թարմը մնում է, դուրսը գնում է։ Հենց կծու է ասում է, հա, շատ։ Ես շատ սիրում եմ։ Մեր հարազատ բարեկամների կողմից։ Ովքեր որ նոր են միացել, նախ եւ առաջ շատ շնորհակալություն որ միացել եք, շատ ապրեք, ովքեր որ շատ շուտվանից հետևում են, սաղը գիտեն, այսօրվա մեր ստեղ հայտնվելու հիմնական պատճառը եւ նպատակը։ Այս սպիտակ Citroën-ը Վարդանի ու Մարիանայի հարսանիքին նվիրել է մեր թանկագին քավոր Գուրգենը, քավորակին Նարան, իրանց ընտանիքի կողմից։ Այն մյուս Kia-ն 777 համարներով առել է Հովոն, էլի մեր քավոր Գուգոյից, որ մեր հետ ճամփորդի, ամեն տանի Հունաստան քշի որպես էկոնոմիստնի ավտո, որտեղ իրանը շատ է ծախսում։ Ու քանի որ քավոր Գուգոն ուզում էր, որ ինքը ուղարկեր ավտոն, դե նվերը մինչև վերջ հասնելու համար դեպի Հունաստան, մենք առաջարկեցինք, որ գանք համ գլխավորի տուն երեխեքը, համ մենք, համ էլ քշելով կտանենք Հունաստան, մենք էլ կվայելենք տարբեր երկրների գեղեցկությունը։ Ու սենց հիմա արդեն մնում է նստենք նավը, անցնենք Հունաստանի սահմանը, մի գիշեր կքնենք, առավոտը կշարժվենք դեպի տուն ու տենց մեր ճանապարհորդությունը կհամարենք ավարտված, բարեհաջող եւ երախտապարտ եմ, որ ունենք մենք այս տիպի բարեկամներ, Քավոր Գուգոյի հետ մենք հետևորդ ու բլոգեր հարաբերություններից դարձել ենք շատ բարեկամներ, սուրբ արարողություն, կնուք, հարսանիք, այս տիպի է, այս կարգի է մեր այս ճամփորդության սկիզբը, ընթացքը, ու սա ավարտ չունի, մենք էլի կեթանք, էլի կգանք, էլի հետաքրքիր բաներ, էլի օրեր, այսպիսի բաներ, ժողովուրդ ջան։ Ովքեր էլ չգիտեն, մեր Քավոր Գուգոն ավտոների վաճառքով է զբաղվում, առք ու վաճառք։ Դրա համար Հովոն իրանից այդ ավտոն առավ, Արմենն առե ավտո, վիդեոների մեջ կա, ովքեր չեն տեսել, մի քանի վիդեո հետեթան կտենան։ Մեր Արմենը, որ ապրում է Դյուսելդորֆում, Քավոր Գուգոյից ավտո առավ, մենք էլ բերեցինք, թողեցինք Դյուսելդորֆ։ Ինչևիցե, երևի կարեցա շարադրեմ մտքերս, որ հասկանալ լինի, որտեղից ուր ենք եթում։ Սենց, թռել ենք ամսի 7-ին Ֆրանկֆուրտ, մեզ դիմավորել է Գուգենը եւ Նարան, ու տեղից շարժվել ենք մենք տարբեր պետություններով, հասել ենք այսօր ստեղ։ Սենց, ժողովուրդ ջան։ Ամսի 11-ին դուրս ենք եկել Քավորի տնից, եկել ենք Դյուսելդորֆ, ամսի 12-ին գնացել ենք Բելգիա, Լուսիկի Ուսեդուլի տուն, ամսի 13-ին գնացել ենք Ժորժենց տուն Անյայենց, ամսի 13-ին գնացել ենք այդ նույն օրը Սերգեյենց տուն, Ռիմա մայրիկենց, ամսի 15-ին հարսանիքի ենք ելել Նորիկի որդու, ամսի 16-ին Սերգեյենց տնից դուրս ենք եկել, գնացել ենք Գերմանիա, սանիկից տենալու, Բակինգեն, ամսի 17-ին շարժվել ենք դեպի Իտալիա, ամսի 17-ին հասել ենք, մտել ենք Ֆրանսիա, դուրս ենք եկել Շվեյցարիա, հատել ենք Իտալիայի սահմանը ու քնել ենք։ Ու հետո ամսի 19-ին շարժվել ենք դեպի Իտալիայի վերջը, կրունկը, Բրինդիզի, ու այսօր էլ ամսի 20-ն է, շարժվում ենք դեպի Հունաստան։ Հուսով եմ օրերը տոշնի ասեցի։ Եթե ինչ-որ մի բան չփոթել եմ, մի քանի վիդեո որ հետեթակ, ժողովուրդ ջան, կտենաք այդ ում տները որ ասել ենք, ում որ հանդիպել ենք, լրիվ վիդեոներով կա։ Так что, հարազատներ ջան, կուզեի որ գրանցվեիք։ Ես գիտեմ որ շատ շատեր 57%, 58%-ը նայում է մեր վիդեոները ու գրանցված չի։ Կխնդրեի որ հենց հիմա ստուգեք, տենաք որ նայում եք գրանցված եք թե չէ։ Այ որ ստուգեք, պարզ կերևա դուք գրանցված եք թե չէ։ Կխնդրեի որ գրանցվեք, որովհետև արանքում վիդեոներ կկորեն։ Այսքանը։ Կներեք մի քիչ որ երկար եղավ, բայց մի հատ սենց երկար էլ որ հասնենք տուն, այն ժամանակ կներկայացնեմ էլի մեր ուղին, որ եկել ենք, ինչը որից հետո եղավ։ Դե մնաց մի 5-10 րոպե, շարժվենք դեպի նավը։ Բարի ընդ բոլորին։ Եկավ մեր ժամը։ Հələ մի քիչ շուտ եկավ։ Եկավ աշխատակիցը եւ ասեց կարագ քշեք։ Այս երկու զույգն էլ էին ասում, ասում է, այս քանի օր աստեղ ֆռում ենք, ոչ մեկ ասում անգլերեն չի խոսում մեր հետ։ Ասում սա ում պատասխանում եք, ասում անգլերեն է։ Ինձ թվում է իրանք գիտեն, ուղղակի չեն Իրանք գիտեն, չեն խոսում, այ Իրանք ոնց որ ասում են, այդ ինչի անգլիան ինչ էլա, որ անգլերեն խոսա կամ անգլերեն ինչ էլա, որ իտալերենը չելա։ Նույնը Ֆրանսիայում է հիմնականում, տենց բանի հանդիպել ենք, որ չեն ուզում։ Որ էս ինչ ջիպոտ է գիշերակացի ավտոն։ Չաո, ապեր։ Չաո, բելլա։ Օ, այնա սամոլյոտն է։ Քարել ճիշտ։ Այ քորա, շնորհակալություն։ Արա գիտակցությունս կորցրի։ Եկավ տեղը։ Բերինս սպասվավ։ Շոկ ա, բայց լավ։ Գնացինք։ Hello. Hello. Նայ, նայ, ինչ ա։ Մի օր Մելիկեսին է։ Գնացիր։ Սամոլյոտ տեսար։ Հա, տեսա։ Հիմա գնաց ինչ ա։ Հեսա ելենք նավի վրայից պարզ կերև այրոպորտը։ Ասա մորքուր։ Գնացինք։ Գնացինք, ուրեմն ֆուրերը մտան, վсё, պրծավ։ Այն ապերն չի գնաց կրեն որ իր հետ մտնենք, հա որ վերջում մտնենք, ճարպիկություն անենք, որ շուտ դուրս գանք։ Ավտո չկա շատ, կարելի է մտնել։ 12-ն ա, մի ժամից շարժվելու է։ Հա, չէ, բան չկա, շատ ամառ էլ չի։ Այս բանի ձենը խանգարում ա, գիտես, չէ, Արտան, դրա մեջ է։ Երթենք վերև, ալը, տես։ Նայ, դե վերևին է, Արտան, վերևի հարկի համար, հա։ Դրա համար էլ չէր բացել։ Չէ, մեզ շազեցին մեջից, իջեք, էդ արդեն լավ է։ Դրա համար, որ շատ չի, մարդիկ շատ չեն, չեն վախենում, էլի, որ խառնում ենք իրար սաղս։ Ոչ մեծ է, ֆուտբոլի դաշտ է։ Куда? Զիբիլի։ Ապեր, արա էլի վերև, բայց ինչի։ Գարի հոտ ա գարի։ Ասեի, ձի են, կով են անասուն են տանում։ Ասում եմ, գարի հոտ ա գալի։ Ես չասեցի թրիկ։ Երազից գնացել էինք մեր գեղը։ Բանը, հորթիկներ են։ Դզեց։ Ով ին տարանք այնցեցին գառների մոտը։ Հենց մեջն է։ Նախիրի մեջն է։ Էս լավ ա, որ ստեղ մենք երբ ուզենանք կարանք իջնենք, երևի ինձ թվում ա գանք բան վերցելու ստեից։ Բայց էդ էլ է լավ հարց, էլի կթողենք գանք ստե թե չէ։ Տոմսերը վերցեք, Վարդան ջան։ Համլետ ձեզի դուք բան չեք վերցնում, հա։ Ինչ որ մի բան կվերցենք երևի։ Հորթիկները լավ հորթիկներ են։ Ցեղական օրդիկներ։ Գնացինք դրանք որն է մեր կաբինան։ Հետո չենք կարող գանք ավտոների մոտ է։ Բայց տենց է թանկ, ես կողքը ինչ է, բան չի։ Էս կողքով չէ թանկ, ժողովուրդ։ Դեմ դե լիֆտ կա։ Էս սաղ Վարդան, դեմից որ մեկը գնաց, սաղ հետևից կեթան։ Դու գիտես սաղ հետևեն, սաղ գիտեն։ Ընդ երևի լիֆտ կա, լիֆտով են։ Ժամը 10-ին հասնում ենք Իգումենիցա։ Ու տենց, երևի պլյուս մինուսով էլի, որտեվ չգիտես։ Հասնենք մի հատ նորմալ կոֆե խմենք ու նորմալ մի հատ գիրոս ուտենք։ Գիրոս ուտենք։ Քնենք, առավոտ ելնենք, զավտրիկն անենք ու դեպի տուն Նիկոյից կարոցել ենք։ Մամային ու Վահագին էլ ենք կարոցել, բայց ինչ անենք։ Արեք, ստե հարցնենք, եթե լիֆտով ալնելու ելնենք։ Հեսա տենանք որտեղ է կաբինաները։ My friend, where are rooms? Floor. The cabin. Room. Sticker. Consider că va să Cabin. 7001. 7001. 001. Հլա։ Ա, դեք, դեք։ Դե էլ չենք գիտեմ, ստե է փաստը։ 001-ից 0024-ը։ Ձերը ո՞րն էր Արմինե։ 26-ն է։ Ուրեմն դուք էի անեք։ Են կոմի վրա ենք մենք։ Արի դու գնան դե։ 26-ը մերը։ Այստեղ 01-ից 24-ն էր։ Գնա կորի։ Մերը 001-ն էր։ Չէ, իրանց 20, ինչ էր անում, շոտ է գալի։ Լավ նշան է։ Արդեն լավ, խոսում նալից է։ Հենց դե գիշերը չենք մնալու, մենք էս 8 ժամ ուղղակի սենյակում ենք լինելու։ Հենց ա որ քնելու մարդ չէ, այնքան որ հանգիստ նստելու, հանգստանալու համար է։ Ինչ որ մենք որ խմել այս տարածքում։ Ինչ անել։ Խմել է։ Արա, եկ աստե։ Արա, կռուկը վրացիկ եկաք։ Ռկային արին ես կարտը դիմացնենք։ Մենք ավելի շուտ ասանք աստու։ Արդան, այս իմցրել է, մի րոպե։ Բայց կարող է իրանցից մի վերցեինք քարտը։ Տեսա։ Տեսա։ Հա, բացի, բացի, Վարդան, կարմիր տվեց։ Հələ թողնա, թողնա, թողնա։ Ինչև կարդամ։ Ճիշտ կա։ Կարող է այս Վարդան։ Կարող է դրա այդ անունին չկա։ Ժողովուրդ, ինչը ճիշտ ենք անում։ Նայած ում վրա է փակած, էդի, կարող ուրիշի վրա է փակած։ Կարող է մեզնից մեկի վրա է փակած, կային վրա։ Նայած ում վրա է փակած։ Ընդ Վարդանին է մտցրինք, ոնց որ Իմովս է, իմովս։ Դադալյանը։ Չէ, չէ, համո Չէ, իմովս։ կարմիր տվեց։ Իմովս, ապե։ Ինչ է քոնով։ Նա ես էլ ունեմ, չէ։ Կարող է ովի վրա է, այնի Վարդանի վրա է փակած։ Իմու վրա է գրած։ Չէ, ավտոնու վրա է, իրա վրա է փակած։ Չէ, չէ լավ։ Մաքսիմ դուսը։ Ահա, ահա, Ապրի։ Լավ, շատ թափ։ Եկե, եկել եմ, որտեղ միշտ ունա։ Երկու սենյականոց ունա։ Երկու սենյակ, երկու կրավաթանոց։ Լավ, դուք արեք ընդ թող երեխեք զգանց դե։ Ինչ է լավ, արա։ Կուճուրա։ Չէ, չեմ իմանում դե ինչ կա։ Էլի թանկ ընդ նայենք ինչ ալա։ Սա կարավատները Էս ինչ փակի մնաք հանգած փակած։ Չնայած գիշերը չենք քնելու, ով որտեղ ուզում է թող լինի։ Ընդ երկու տեղում։ Ինչա։ Ընդ ոնց որ արն է, չեմ ան։ Ինչ կա։ Լավ է։ Ուզում եք եթակ ընդ դուք երկուսով։ Հա։ Տես թե եք ուզում։ Չեք Այ մարդ մեկ ասա։ Հա, երկու հարկանի է։ Բանա, պոեզի վագոնը։ Էսի թուղթը մոտ տա, չէ։ Չեմ անում։ Նոր վերցեցիր։ Կարող է։ Արես է։ Չէ, լավ։ Չէ, չէ, դե լրացիք, ամա։ Դե ավելի մաքուր ակուրատ է, քան մեր երեկվա հյուրանոցը։ Անեսի կախել է։ Բայց շատ էլ հարմար է, ջոգում ես։ Ես sense պոեզով ենք գնացել Վրաստան։ Հովա հենց է շատ լավն է, ես ինք ես վերևինը չկա, երկու տեղանոց։ Դե հա որ վերևինը։ Եթե չես ուզում ելնես, ահա։ Վարդան, Բանը, տոմս, որ դուրս գանք տոմսը չմնա, էլի բանը, միշտ ջեբը տնի։ Իմս իմ անունով է։ Ախպեր մենք հեսա կլնենք, կպարկենք, ես իմ վիդեոներով կհանգստանանք։ Հանգստանանք այնքան։ Կինո, բա ինչ, հենա տելևիզատոր կան դե։ Հիմա առաջի օգնությունը, գնում ենք վերև, ուսումնասիրում ենք նավը, ման ենք գալի նավը տեսնում ենք, վեշերը թողում ենք ստե, տոմսը վերցնում ենք, որ կարենանք ներս մտնենք, այդի, այդի, այո, և հետ ենք գալի, մինչև նավը սկսում է շարժվել, մի կտոր մի բան ենք ուտում, վիդեո ենք նկարում, սարքում, մոնտաժ ենք անում, լողանում ենք, լողանում ենք, բոլորս։ Ես ուզում եմ իմանամ սրա մեջ կարևոր բան կա։ Դուրս եմ գալի։ Կարևոր բան կա, դնում ես, դուրս ես գալի։ Կախում ես ներսը, դուրս ես գալի։ Սև չկա։ Սև է։ Շատ գեմելում է այդպես։ Սև անի։ Չէ, չկա։ Բայց լավ է, լավ։ Այ որ գիշերը թալուց լինենք, քնելու համար, հա, կարելի է այդպես տեղեր որոշել, բայց հիմա 8 ժամ պիտի ելենք, քայլենք, նստենք։ 8 ժամ քնես էլ լավ է։ Էլի քնենք, ոչ ան, ասա չէ։ Ես սա ելեմ Ներսը բան չկա։ Ինչ է լավ ալը։ Մամ, դու բացիր։ Չէ։ Թողել է։ Փակա։ Մտցնում ես, թող, հանի։ Չէ, չէ, այնց թափով մի հանի։ Չէ։ Հանգիստ պիտի քաշես, էլի, որ կարենա կարթայի։ Նրանք նավսակի դուր մատներես, մնաց։ Իմ շարժելը կարանք իտանք ավտոյի մեջ, եթե ինչ-որ բան մոռացած եք, կասեք, բայց ես կասեի նավի մեջ լողանալ այդքան էլ ձեռ չի տալի։ Չէ, ո՞վ լողանում։ Հեսա մեկը մի 8 ժամից հասնում ենք հյուրանոցին։ Հետո այս դռները փակվելու է, էլի։ Էլ պրոզվասի չի։ Եթե այս որ լիֆտով են ելնում, բայց մենք քայլելով ելնենք, դրանք ինչ կա։ Խորի շոֆերներ են հիմնականում։ Չէ, լավ էլ կուլտուրականով լավ։ 11-րդ հարկ։ Այ քեզ։ Մեր շենք այդքան չէ։ Արեք լիֆտով են։ Մի բան գիտեի, որ լիֆտով են։ Իսկ հետաքրքիր է, սա սենյակներ ա ջոգում ես, ամեն հարկը բան ա։ Ամեն հարկ սենյակներ ա։ Նա յենի 920-ից 901, ուրեմն լիֆտով։ Սխմիր։ Այո։ Դե արի։ Եվ բնականաբար Տիտանիկի նավն է։ Գումարում ենք կալկուլյատորի վրա 12 և գնում ենք։ Էդի հելնում ա, Էժանով։ Էդի հելնում ա նավաստի մոտը։ Հալմա նավաստի մոտը։ Ինչ ա գրած դե 11-րդ հարկում։ Իշու լեժեն այսի։ Սուպերմարկետ էլ կա։ Բան կա, պլյաժ կա 11-րդ հարկում, բասեյն կա։ Աղջիկ ինչ անել հանեց։ Ռեակտիվնի։ Հոպ, հիմա չկա։ Քավոր Գուգոն ճիշտ էր ասում։ Հա, ճիշտ էր ասում, գետինի քնողներ կա ստե։ Ելանք մարդամեջը։ Բայց հեսա եթանք այն կողմից, Վերտալյոտի տեղ։ Եթանք այն կողմից, այրոպորտի տենանք։ Արինայ։ Բարձրություն։ Այնտեղ check-in ելանք, ստեղ սպասեցինք, հետո գնացինք այնտեղ սպասեցինք, հետո սենց եկանք, այնտեղ նորից էլի ստուգեցին մեր տոմսերը, մարդկանցը, ավտոները եւ այլն, այնտեղ։ Հետո եկանք ստեղ, սպասեցինք, մտանք նավը։ Հիմա այս կողմից այրոպորտը կերևա։ Գնաց Ryanair-ը հետ մա թռնելու, նայ։ Այդ մա թռնելու Ryanair կամպանիա։ Բայց դեպի այն կողմ ա թռնելու, էլի մենք այս կողմ չի գալու, որ մենք տենանք։ Վարդան, նայ, Ryanair-ը թռնում ա։ Մեր կորից Մենք մնացինք այստեղ մի տեղ, մի րոպե, այստեղ մի տեղ մնացինք։ Գիշերը եկել էինք այստեղ ման էինք գալի։ Եվ սամոլյոտը գնաց թռնելու։ չգիտեմ ինչքանով ա երևում, եթե երևում է։ Երևում է տենաց։ Այ, բայց դե ես մոտեցել եմ։ Թրա Բարի թռիչք։ Մեր հարևաններն եկան։ Հա, բա։ Աղջի, ես չեմ տենում, լուսան գնում ա։ Հա, հեսա։ 11-ում հաց ուտելու տեղը։ Դու չասիր եթանք հաց ուտենք։ Դու չասիր գնանք հաց ուտենք այդ հա։ Ահա։ Շատ էլ լավ, կուլտուրական։ Վայ, ясно спидя։ Ահ, դա էլ է, սպիտոտի կամ է։ Εντάξει, καλά είμαστε. Հեսա մի բան ո կվերցնենք, ստե կնստենք։ Օ, այն դեմը ինչ լավ տեսարան ա, լարեցանք դեմը։ Հայ։ Մի հատ մակարոնը կվերցնենք հեսա։ Մի հատ մակարոն բան կվերցնենք։ Մեր հաց ու պանիրն էլ հետներս։ Ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ, Վարդան ջան։ Չէ, դու լուսան նստած մնա, արես իմ կես։ Մենք տենանք լը մենյուն ինչ կա։ Կոֆե, չայ։ Օրա, իսի հերթ ա, Վարդան։ Էդ գիտես, չէ՞, որ սա ելան տեղը բռնելու է։ Ստե նստենք, ավելի հանգիստ ա ստե։ Ճիշտ ա, դե դեմն էր, բայց էս դեմ ուզենք չենք։ Ողջից ավելի շատ բան ա երևում։ Հերթ ա բանի, հերթ ա այդ ուտելիք վերցնել։ Տենանք։ Ինչ պիտի ուտենք, Վարդան ջան։ Սինի վերցնել, մեջը դնել թուղթը։ Թուղթով սինի վերցնել, ավելի շուտ։ Վերցնել 4 սինի, նախ և առաջ։ Վերու բաժակը, երկու հատ վերցնեմ, աշ։ Վերցնում ենք հաց։ Չէ, հեսա կհասնենք, դե կտենանք, չգիտեմ։ Հոպա, ցուպակ ուզի։ Պաստիչո կան դե, Վարդան, մսեղեն կա։ Ունես տաքը, դու հացիկ եկեցի՞ր։ Դնեմ։ Հացիկը դնում ենք։ Հələ այս բանը տալեկ եմ բեր, ափսեի մեջ դնենք, էլի։ Էս էլ վերցրի։ Պատարակաղմեն են վերջնա, չէ՞։ Το πιο ωραίο. Οριστηράκι. Το ίδιο պապայի աղջիկ։ Պանիր ուզում ես, չէ՞։ Սանոն չիմանա անկարծ։ Նե, նե, նե։ Որ մի անգամ է μισό-μισό, είναι διαφορετικές τιμές. Ωραία. Βάλτε λίγη από εδώ, για να ανακατέψουμε θα ήθελα. Βάλε. Ուզում ես նունդրանից ուզենք։ Βάλε μία από εδώ, μία από την άλλη. Ναι. Είδες τι ωραίο βγήκε. Και ωραίο και όμορφο. Βάλε, βάλε. Τώρα το έκανε. Έτσι. Να φαίνεται και λίγο ωραίο. Thank you. Սա սիրուն է, էլի, գույնը տարբեր է։ Ինտրիգա ալի, էլի, ուտելիքի մեջ էլ պետք է ինտրիգա ալի։ Կապ չկա, չեմ կարող Հովանից կանչեմ, ինտերնետով եմ կանչել, չգիտեմ, իջել են ներքև որ գան։ Կգան, լավ է սա։ Ուտող խմող ենք ես, աս։ Էլի ձուկ է, Վարդան։ Ինչ ձուկ է էսի։ Ձուկ չի, հավի միս է։ Բակալյարոս է, չէ՞։ Բակալյարոս։ Բակալյարոս։ Պապա աղջիկ մենակ կարտոշկա է ուզում։ Էն ձուկից չես ուզում։ Γύρω με πατάτα. Կամ էդ ա լավ, որ վերցնում ես, Ուզես մի հատ ձուկ վերցնենք։ Ευχαριστώ։ Շուտ, լավ, չէ։ Ուրիշ դանակ տամ։ Այդ այն բանը հունական սալատ կան։ Ինչ ելան չեկան այդ նախարարն, հա։ Գնաց, չէ՞, նամայիթում արդեն։ 1-ից 5-ը պակաս շարժվեցինք արդեն։ Բիբար մի քիչ շատ վեց։ Սերը Քրիստոս։ Վերցինք, եկանք, նստանք, ես մեր նախարարն ուր են, չեմ հասկանում։ Ուտելիքներով։ Ես ուղարկել եմ Սավշենի, չի նստում։ Ժողովուրդ ջան, պես բարի անխորժակ, ես ա ենք եկան, իրանք էլ վերցեն, եթե կվերցեն։ Նավը շարժվեց։ Բայց դե ուտելիքներ Մի հատ գնամ լվացեմ կամ ես։ Տեղ կթակ գալիս եմ։ Տարբեր է։ Այն պաստան, որ վերցինք է, Հա։ որ ասում կանաչ ռեհանով ավասին Ահա։ Այդ է լավ է։ Համով է։ Երեքով լվացեցինք, եկանք, երեքեք հեսակ գա։ Աղցանի։ Լիքը աղապետ։ Աղտի բար։ Թենիկ ուզենք։ Սուպը մեջ է։ Ոչ, դու ինչ ես ճոճում, լավ է կայնած է։ Մեջ երեխեք։ Ինչ տեսե վերցել ա։ Արա, ինչ տեսե սոված ես դու աչքից։ Ինչ տեսե դուրն եկել ա։ Այս սրա մեջին ինչ է։ Էդի գազար ասա ուսում ենք։ Բայց սա ես չտեսա գազար, Էդի սուպերից ենք արել։ Ստերիկ սուպերից երկու հատ վերցնենք, մեկ լավ։ Որպեսի պարզ լինի։ Ճորտա։ Գազարը։ Միրքո, չէ, իմ աղջիկ, հետո։ Այդ ափսենտակի մաքուր է։ Մի քիչ թվաչություն ունի։ Զուկա։ Բակալյար է։ Այս փոխարեն ջրիկ ճաշը դնես դեմը, հեռու ես դնես։ Ջրիկ ճաշ դիտեմ։ Չրջեցնելով չտանե։ Էսի մեջի։ Բա, էսի մեջի։ Էս տակի բաները չեն դրել այստեղ խանգարում, հա։ Ինն էլ է։ Նա որեցում է, ճոճում է։ Դե որ ներս մեկը գրել, ուտելուց մի նկարենք։ Ասի։ Արտեր որ քնենք։ Քեզ լավ տեսարան։ Ով այն հաց ուզում ես, դու վերցրած ես, հացով։ Անպայման։ Աբա ասում եմ, եթե ուտելուց մի նկարենք, ինչ ուտել։ Մարդիկ բա ինչով են ապրում։ Շնչելով։ В общем, ժամ 1:25 րոպե։ Էսա մի քիչ։ Էսի ֆետա չի, որ նորմալ Բա գնա դուք ուտելուց հետո կհանգստանանք, մի քիչ կքայլենք։ Ասա ինչի ես քշեմ։ Նավի հարգերով մի քիչ կքայլենք, ելենք վերևը մի հատ մաքուրով։ Քնեմ։ Լսար ինչ ասում։ Ու քնենք առել եմ։ Բայց լսար, ասում եմ, բար գնա դու քշի մի քիչ չութ ասենք էլի։ Լսի, ինչ տվեցիր քարտին այդ ինտերնետի։ 8 եվրո կես, բայց YouTube չես կարող մտնես։ YouTube-ի համար ուրիշ փող է։ Առել ես, որ ինչ անես։ Քնես։ Եթե պետք է քներ, ինչ է։ Էդ եմ քնեմ, ասում եմ, ես քո բանել առել եմ քարտ։ YouTube-ն ինչ է։ Ինտերնետը։ Ինտերնետ հագարակը այն գրողին պիտի նկարեմ, թե դու ոնց ես ուտում էդի։ Հա, բայց ինչ անեմ մարդը, հաց ա ուտում, այ քեզ։ Հաց էլ չի ուտում, սալատ ա ուտում։ Ես պատկերացնում Լսի։ Դու, բայց դու լսեցիք, ասում եմ, ինտերնետ առել եմ, այդ համ պարկեմ քնեմ։ Մարեկ, ցես ինձ եկա։ Եթե առանց ինձ։ Բանալի։ Ինչա։ Գնում է չշա։ Ասի կաֆեն բաց է միշտ, կոֆե խմելուց կրեք։ Կոֆե խմելուց կրեք։ Մասաժ։ Էտանք մի չորթ խփենք ենք։ Կամ պիտի խաղալ տեղ եք։ Այ շատ ուժեղ է իջնում, ո՞վ ինչ է։ Վտանգավոր արագություն է բացում։ Չէ, արագությունը տեղն է։ Կաստուր։ Տիտանիկի նման շուկա։ Ումա բրատ։ Ոնց է շուռ գա, չէ՞։ Այդ դուռը չբացվի այդ հանգը։